Ես սիրում եմ ադրբիջանցիներին, ինչպես իմ հարազատ ժողովրդին։ Դա միշտ ընդգծում է Զամիր Իսայևը, Ադրբիջանում Ամերիկա հրեական կազմակերպության փոխղեկավար, Բաքվի հրեական դպրոցի տնօրենը։ Նա ծնվել է Բաքվում, պատանեկան տարիքում մեկնել է Իսրայել, բայց հետո վերադարձել է։ Նա ասում է. Նա ոչ միայն պարզապես ծանոթ է ադրբիջանական իրողություններին, նրա աչքի առաջ են անցել ժողովրդի համար 90-ականների ծանր օրերը։ Իմ մանկությունն անցել է պատերազմական ժամանակներում։ Հիշում եմ այդ ամենը, հիշում եմ, թե ինչպես էին 90-ականներին գալիս Խոջալոյի փախստականները, ինչպես էին ընդհանրապես գալիս Ղարաբաղից փախստականները, ինչ վիճակում էին նրանք։ Այս ամենը իմ աչքի առաջ է, ինչպես հիմա։ Դրա համար էլ ընդհանուր առմամբ այս ամենը ճշմարտություն տեսած ադրբեջանի հրեաները չեն մոռանում այդ և փորձում են այն հասցնել մնացած աշխարհի ուշադրությանը։ Դժվար է խոսել իմ մյուս հուշերի մասին, մանավանդ մեր ժամանակներում, երբ ընթանում է ազատագրական պատերազմ, և երբ ես սկսում եմ մտածել իմ հիշողությունների մասին, առաջին բանը, որ հիշում եմ, դա առաջին Ղարաբաղյան պատերազմն է, դժվար ժամանակները, որոնք մեզ համար ստեղծել էին հայերը։ Եվ խորհրդային շրջանում, և այժմ հրեաները և մյուս ժողովրդների ներկայացուցիչները միշտ ապրել և ապրում են Ադրբիջանում լավագույն պայմաններում։ Ոչ մի խտրականություն չի եղել ու չկա, նշում է Զամիր Իսայևը, այդ թվում նաև հայերի նկատմամբ։ Բաքվում քաղաքի կենտրոնում գտնվող բոլոր բակերը միշտ էլ հայտնի են եղել իրենց ինտերնացիոնալիզմով։ Այսինքն ադրբեջանցիները, հրեաները, լեզգիները և հայերը նույնպես շատ լավ են ապրել նույն Բաքվում։ Այստեղ նրանք գտնվում էին Բաքվի, ինչպես նաև տարածաշրջանների բոլոր կարևոր պաշտոններում։ Նրանք բողոքելու բան չունեին։ Մի Բաքվում մարդիկ 5-6 լեզու գիտեին, քանի որ շփվում էին միմյանց հետ։ Հրեական դպրոցի տնօրենը ջերմությամբ նշում է, անկախ նրանից, թե որտեղ են նրանք բնակվում, Ադրբիջանից մեկնած հրեաները միշտ գտնվում են իրենց համար հայրենիք դարձած երկրի կողքին։ Ադրբիջանցների հետ միասին նրանք շարունակելու են պայքարել հայկական ագրեսիայի դեմ։ Իսրայելում մարդիկ ձեռքերը ծալած չեն նստում։ Փառք Աստծո, որ Իսրայելը գիտի ճշմարտությունը և միշտ աջակցել է, աջակցում է և կաջակցի Ադրբեջանին։ Մենք դրա հետ կապված խնդիր չունենք։ Մենք Իսրայելի իշխանությունների հետ կոնսենսուս ունենք, պլյուս ադրբեջանական ժողովուրդը մեր հարազատ ժողովուրդն է։ Բնականաբար ես ցանկանում եմ ամեն ինչ, ինչ ցանկանում են հրեա ժողովրդին, այնպես որ այստեղ ասելու բան չկա։ Իհարկե հաղթանակ և շուտապույտ հաղթանակ։ Զամիր Իսայևը դատապարտել է նաև Հայաստանի զինված ուժերի կողմից Ադրբիջանի Գյանջա քաղաքի հրթիռակոծությունը։ Նա նշել է, որ տուժածների շարքում կան նաև հրեաներ։ Նման գործողությունները չպետք է անպատիժ մնան, համոզված է հրեական դպրոցի տնօրենը։ Եվ այսօր, ընդգծել է Զամիր Իսայևը, հայ զավթիչները արժանի դաս են ստանում մարտի դաշտում։ Ադրբիջանի տարածքային ամբողջականության համար պայքարողների շարքում կան նաև հրեա ժողովրդի ներկայացուցիչներ։ Վերջերս սոցիալական ցանցերում տարածվեց Դանիել Զաբրայիլովի տեսահոլովակը։ Նա նաև պարզաբանեց. ադրբիջանցիներն ու հրեաները ուսուսի տված պայքարում են իրենց հայրենիքի համար, և հակառակորդը անպայման կտապալվի։ Հատկանշանական է, որ Ադրբիջանի ազգային հերոսների շարքում կա ազգությամբ հրեա Ալբերտ Ագարունովը։ Քաչ տանկիստը սպանվեց 23 տարեկան հասակում հայ դիպուկահարի կողմից 1992 թվականի մայիսին հնագույն ադրբիջանական Շուշա քաղաքի պաշտպանության ժամանակ։